Այն մարդիկ, ովքեր ադրբեջանցիների անունից գալիս են եւ խոսում են խաղաղության մասին, հայկական ազգանները մարդիկ, նրանք բոլոր դավաճաններ են, որոնք ընդամենը ուզում են հայկական հերթական ցեղասպանություն տեղի ունենալ։ Ի դեպ, չմոռանանք, որ 1915 թվականի ցեղասպանությունը նույնպես նույն այդ սցենարով էր տեղի ունենում։ Երբ որ 1908 թվական երիտթուրքերը եկան իշխանության, ապա հազարավոր հայեր, մտավորական այսպես կոչված հայեր, գնում էին հայկական գյուղերը Սասուն եւ մյուս տեղեր, ասում են վերջ, ամեն ինչ վերջացել է, հիմա արդեն խաղաղություն է լինելու, սրանք նոր թուրքեր են, ազնվազարմ, չգիտեմ, Սորբոնում եվրոպական կրթությամբ թուրքեր են, որոնք հետագայում եւ հա, եւ համոզում են, որպեսզի ֆիդայիները իջնեն սարերից եւ զենքերը հանձնեն։ Եւ ցավոք սրտի շատերը հավատացին դրան։ Թե ինչով այդ ամենը վերջացավ, մենք գիտենք։ Հիմա տեղի ունենում նույն սցենարը։ Բառացիորեն նույն սցենարը։ Այս այն նորից եմ գրում, այն մարդիկ, ովքեր թուրքերի անունից գալիս են ու խաղաղությունից են խոսում, այդ բոլոր մարդիկ դավաճաններ են։ Սա հստակ է ու սա պետք է բոլորը հասկանան։